Նյու Յորքում եւ Տեքսասում 31 մարդու, այդ թվում 19 երեխայի կյանք խլած զանգվածային հրաձգություններից շաբաթներ անց, ԱՄՆ-ի ներկայացուցիչների պալատը օրերս ընդունեց զենքի խստացումների եւ վերահսկողության մասին օրինագիծը։ Օրինագիծը ընդունվեց դեմոկրատների ձայների առավելությամբ 223-204 հարաբերակցությամբ, սակայն այն օրենք դառնալու գրեթե ոչ մի շանս չունի, քանի որ ամերիկյան օրենսդիրմարմնի վերին պալատի Սենատի հանրապետականները դեմ են փոփոխություններին։ Հանրապետականները փոխարեն նաեժն բանակցություններ են վարում հոգեկան առողջության ծրագրի բարելավման, դպրոցների անվտանգության ամրապնդման և հրազանի անվտանգության ստուգումների ուժեղացման շուրջ։ Տեքսասի Յուվալդի քաղաքում 19 երեխայի և 2 ուսուցչի կյանք խլած զանգվածային հրազենային հարձակումից 2 շաբաթ անց, ամերիկացի օրենսդիրները մինչև քվեարկությունը լսել են ողբերգությունը վերապրած երեխաների և ծնողների վկայությունները։ Սպանված երեխաներից մեկի մայրը Քիմբերլի Ռուբիոն պատմել է. Ես աղջկաս թողեցի այդ դպրոցում եւ այդ որոշումը տանջելու է ինձ ողջ կյանքիս ընթացքում։ Thank you for your time. Thank you for your testimony. Կոնգրեսականներին իրենց տեսածը պատմել են նաեւ զարհուրելի հարցակումը վերապրած երեխաները։ Նրանցից մեկը, Միա Սերյոն, նախորոք ձայնագրված տեսանյութում ասում է, որ ստիպված էր սպանված դասընկերուհու արյունը իր հագուստի վրա քսել, որպեսզի հարցակվողը կարծի, որ ինքն էլ է սպանվել։ Նա ուղիղ դասընկերուհուս վրա կրակեց, որն իմ կողքին էր, եւ ինձ թվաց, որ էլի կվերադառնա մեր դասարան, այդ պատճառով ես ընկերուհուս արյունը ինձ վրա քսեցի։ Ներկայացուցիչների պալատի դեմոկրատները շաբաթասկզբին նախքան զենքի մասին օրինագծի քվեարկությունը հավաքվել են հրազենային բռնությունների զոհերին նվիրված հուշահամալիրի մոտ։ Կոնգրեսական Քարոլին Մալոնին փաստել էր. In 2019, the United States suffered 17 times more gun 2019 թվականին Միացյալ Նահանգներում հրազենից 17 անգամ ավելի շատ մարդ է մահացել, քան G7-ի երկրներից որևէ մեկում։ Մենք միայնակ ենք զանգվածային հրազենային հարձակումների դեմ այս պայքարում։ Այլ երկրներ զենքի անվտանգությունն ապահովող խելամիտ օրենքներ են ընդունում և պաշտպանում իրենց երեխաներին։ Եվ ոչ մի երկրում զանգվածային հրազենային հարձակումների թիվն այսքան մեծ չէ, որքան մեզ մոտ։ To the number of school shootings we have. Սակայն զենք գրելու սահմանադրական իրավունքի կողմնակիցները պնդում են, որ խստացման օրինագծով առաջարկվող հիմնական փոփոխությունները, այդ թվում հրազեն վաճառող խանութների թվի սահմանափակումները, ոչ մի դրական արդյունքի չեն հանգեցնի։ Հրազեն սովորաբար ձեռք են բերում օրինապաշտ քաղաքացիները ազնիվ նպատակներով։ Զենքի արգելքի կամ խստացումների վերաբերյալ մանրամասն ուսումնասիրությունները ցույց են տվել, որ հրազենային բռնությունների մակարդակի նվազեցման գործում առաջարկվող փոփոխություններով փաստացի հաջողության հասնելը անհավանական է։ Ուստի զանգվածային հրազենային հարձակումների դեմ պայքարում զենքի սահմանափակումներով փաստացիորեն անհնար է կյանքեր փրկել։ Renders magazine limits effectively useless at saving lives. Թեև հարցումները ցույց են տալիս, որ ամերիկացիների մեծ մասը կողմ է խստացումներին, սակայն հանրապետական օրենսդիրները պնդում են, որ դպրոցների անվտանգության ուժեղացումը եւ զենքից օգտվելու կանոնների ուսուցումը կարող է ավելի շատ կյանքեր փրկել։ Հանրապետական Ջեյմս Քոմերը ամերիկյան սահմանադրության երկրորդ լրացումն է հիշեցնում. Gun owners to serve in protecting themselves. Զենք գրող օրինապակ քաղաքացիները իրենց, իրենց ընտանիքներին և իրենց համայնքներին բռնությունից պաշտպանելու իրավունք ունեն։ Սահմանադրության երկրորդ լրացումը կարևոր գործիք է, որն ապահովում է ինքնապաշտպանության մեր իրավունքը։ Զենքի մասին օրենսդրական փոփոխությունների փաթեթը ընդունելու համար Սենատի դեմոկրատները պետք է համաձայնության գան հանրապետականների հետ, որոնց մեծ մասը աջակցում է Միացյալ Նահանգներում զենքի ամենախոշոր լոբիստական կազմակերպությանը, հրազենային ազգային ընկերակցությանը, ինչպես նաև զենք արտադրող ընկերություններին և զենք գրելու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող այլ լոբիստական խմբերին։ Եթե դեմոկրատներին հաջողվի Սենատում ստանալ 10 հանրապետական սենատորների ձայները եւ ներկայիս օրինագիծը դառնա օրենք, այն հնարավոր է ներառի AR-15 տիպի հրաձիգ կրելու իրավունքի խստացումը, որի արդյունքում նման հրաձան կրելու նվազագույն տարիքը 18-ից կդառնա 21։ Տեքսասի Յուվալդի քաղաքում 18-ամյա երիտասարդը հենց AR-15 տիպի զենքով էր կրակել երեխաների վրա։